Ես մշտապես եղել եմ կամ եւ կմնամ Վոլտերական, որովհետեւ Վոլտերի ամենալավ արտահայտությունից մեկը հետեւյալն էր. Ես չեմ կիսում ձեր կարծիքը, բայց պատրաստ եմ կյանքը ստալ նրա համար, որպեսզի դուք հնարավորություն ունենաք արտահայտեք ձեր կարծիքը, բայց խոսքի ազատությունը այն բացարձակ բնույթ չկրող ազատություն է։ Այս խոսքի ազատությունը ավարտում է այնտեղ, երբ որ սկսում է, ինչպես լավ արտահայտություն կա, երևի բրիտանական տրադիցիայից է փոխանցվել, այնտեղ, որտեղ սկսում է մեկ այլ անձի քիթը։ Եվ չի կարելի օրինակ մխրճվել այնպիսի ոլորտներ, որոնք բացարձակապես չեն դիտարկում եվրոպական ստանդարտներին համարժեք խոսքի ազատության, պաշտպանող խոսքի ազատության տիրույթում։ Ստիպված պետք է արձանագրեմ, որ այսօր իմ հարցազրույցից հետո մի անպատասխանատու անձնավորություն, որի անունը ես չեմ տա, որովհետև շատ լավ հիշում եմ, որ հերոստրատներին անունները պետք է չհիշատակել, որովհետև նրանց հիմնական նպատակը պատմության մեջ մտնելն ամեն գնով, նույնիսկ ինքնահարգզվելու կամ ինչ-որ բան հարգզվելու միջոցով, անունը չեմ տա, բայց պետք է ասեմ, որ այդ արևելաեվրոպական ֆոլկլորի որոշ ներկայացուցիչներ վիրավորական արտահայտություններ են թույլ տալիս, վիրավորական արտահայտություններ, որոնք հաստատ անպատրիշ չպետք է մնան, եւ պետք է ասեմ եւս մեկ անգամ մի կարեւոր արձանագրում, որ ես մշտապես սատարելով խոսքի ազատությունը, նաեւ պաշտպանելու եմ այլ իրավունքները, մասնավորապես անձի ազգական կյանքի անձեռնմխելիությունը, անձի արժանապատվությունը, որպես այդպիսին, որ ես բխում եմ որոշ իրավունք, բոլոր իրավունքները կներեք, եւ կասեմ հետեւյալը, որ ես հարգարժան գործընկերներ Երևանում եմ, իմ գտնվելու վայրը դուք գիտեք, ես ամեն երեկո գրեթե անցկացնում եմ Երևանի քաղաքի կենտրոնում, բաց առանց որևիցե մեկի ուղեկցության, եւ եթե հարցեր ունեք, ապա այդ հարցերը երևի ճիշտ կլինի ուղեք ինձ անձամբ։ Եթե կարիք կա հարգելիներս, հեռախոսիս համար նա գիտեք, կարող եք զանգահարել եւ ես սիրով ձեր հետ հանդիպեմ, թե ազգային ժողովում, թե ձեր համար հարմար այլ հարթակում։ Բայց անպատասխան չեմ թողելու ոչ վիրավորանքը, ոչ էլ հանցագործությունների մեջ անհիմն մեղադրանքները, որովհետեւ հայրենիքի դավաճան արտահայտություն օգտագործելը, կներեք, դա հանցագործության մեջ անձին սուտ մատնությունը հանցագործություն կատարելու վերաբերյալ, որոնք բավականին ծանր հանցագործություն։ Այլ հանգամանքներում իհարկե կարելի է սա դիտարկել որպես ֆոլկլորի սիրահարի դրսևորում, բայց իմ կարծիքով սրան պետք է գնահատական տա նաև իրավապահ համակարգը։ Եվ մի կարևոր արձանագրում էլ անեմ, որ ես երբևիցե չեմ թաքնվել եւ չեմ թաքնվում անձեռնմխելիության ներքո, եւ կոչ կանեմ բոլոր խոհեմ հասարակական գործիչներին, քաղաքականը չէր մնացել, իրենց արտահայտություններում զգուշ մնալ։ Հակառակ դեպքում մենք ստիպված պետք է կիրառենք այն գործիքակազմը, որը անհրաժեշտ է ժողովրդավարական հասարակությունում, իրավաչափ է եւ թույլ է տալիս գնալ առաջ։ Իսկ ինչ վերաբերում է Facebook-յան էջում կոմենտ գրելուն, վիրավորելուն, այնուհետև սեփական ձեռքով կոմենտը ջնջելուն, կներեք, դա վկայում է ոչ միայն նրա մասին, որ մարդը ըստ էության քաղաքական առումով կայուն մարդ չէ, մեկ, եւ երկրորդը շատ ժողովրդական եւ շատ երևանյան բանով կասեմ, դրա մեջ մեծ տղամարդություն չկա, այսքան է։